Abushi mega bidialas yeti chaskenas vor amerigan miatsyan nahantnera haygagani pari luis Pari Luis, Sener, Ahavasik, Meyankam Yevas, Kidutyan Badjarov, Yevosh de Astutogamkov, Iraruet Kantevink. Tuk, Tserpnagaran Nerumech, Zairatsats, Yerek Vagamav, Chiorva, Im Khoskeris, Iskies, Arten Aisurva, Orovem Abrum, Yev Arachem Kanum. Sa, Hagaran Hivantuchun, Yevomeng Misht, Ansari Vragagetronank, Yev Chenkana Arachirta. Inchvezo Gresnek, Aisurva, Se, Herahosh Chiga, Aisinken, Yete Herahosh Chela, Hurgunenam, Gaminak Fitrosim, Che? Այսօր հյուր ունեմ։ Եվ բարձրապես ժամանակ ցեզի գուզեմ ներգրավել մեր հայկական մշակույթի անձնավորություններից, որ մշակույթի մեջ դվյալ մը թողած են։ Քանի որ վերջերս մարտարածը գաբրի, որ մեռնի, բայց ապրել է մինչև մեռնի, ինչ կթողնի մեր ասքի համար, սա է կարևորը։ Իմ հյուրս այսօր գիտարահար Գարո Սարաֆյան։ Այո։ Ինչպե՞ս եք։ Շատ լավ, ուրախ եմ հյուրին կալել Ստեփան ջան։ Շատ հաճելի է։ Աստեղ ուզեմ մի հատ քախնիկ մը ներգրավեցնել քեզի, որ գիտարի ձագումը երկրակունթի վրա հայկական է։ Հիմա ամեն օր ինձ գսե, որ Ստեփան ամեն ինչը գհայացնես։ Ուրեմն դարիներ առաջ քիք մը ստացա, որ Ռամիրես ընկերության գիտարի, իսպանական Ռամիրես ընկերության 4-րդ սերունդի ղեկավարը իր քիրքը գրած է գիտարի ձագումը։ Եմ մեջը գծածայինը, որ ոչ թե արաբական ձագում ունի լութը, որ գիտարի նախ հայրն է, այլ հայկական քրիստոնյա քյուղերից մեջ ստեղծված մի կորձիկ մն է։ Ահա, ասեք, ուզեցի ասել, առաջին մեկ Փարի Լուիսով քեզի փոխանցել, եթե չեմ, եթե դերյակ էր կամ ոչ։ Ճիշտ ասած, դերյակ չէ, ես գիտեմ, որ իսպանական ձագում ունի արմատներով գիտարը։ Բայց ասիկա ինքը ես մի կողմից էլ գիտեմ, որ ընդհանրապես աշխարհը հայերից է սկսվել, եթե չմոռանանք։ Աշխարհը բոլորովին, ես միշտ կարող եմ անում, ասեմ, Ադամ եւ Հայ չէ ստեղծված աշխարհը, այլ ուրիշ մոլորակներեն մարդիկ եկած այստեղ, եւ այդ եգողները եղել են հայերը, առաջին մարդիկ երկրակունթի վրա եղել են հայերը։ Գարո, խնդրեմ ինձ ներկայացրու, թե ով է Գարո Սարաֆյանը։ Ես գիտեմ, դու գիտես, բայց մարդիկ կան, որ չեն գիտեր։ Ստեփան, մի քիչ դժվար է, որ մարդը իր մասին խոսա, ճիշտ ասած։ Մենք հիմա, քանի որ ճակատագրի բերումով գտնվում ենք Ամերիկայում ընտանիքով, դե գիտեք ինչ, երկիր փոխելը տենց հանակ մասխարաբան չի, ոնց որ նոր կյանք սկսես։ Շատինների փոխադրված եք Ամերիկա։ Ահա, փոխադրվել ենք Ամերիկա, գիտեմ դա բարեբախտաբար է, թե դժբախտաբար է։ Գախում ունի ինչ անգույն է գնայիս։ Հա, ճիշտ է։ Տրագան ծևով նայես, թե բարեբախտաբար է։ Դժբախտաբար է, դժբախտություն կլինի։ Ամեն դեպքում իմ երեխեքի համար հաստատ լավ է լինելու։ Ես վստահ եմ, առաջ Աստված իհարկե, ես հիմա այդպես չեմ ուզում։ Ես հավատում եմ, որ երեխեքդ իրենք լավ բաներ բիդանեն առանց Աստուծո։ Գարո Սարաֆյանը մենք միշտ տեսնում ենք միշտ փեմահարթակի վրա, այս կամ այն ամենաշատ սիրված, այս կամ այն ամենաշատ դաղանդավոր կամ անդաղանդ գադարողներու գողքին գիտարի կորձիկով հարստացնում ես երաժշտությունը։ Սա առաջին կորձիկն է, որ դիրաբեդարես իրեն, կամ այլ ուրիշ կորձիկներ կդիրաբեդես, եւ գիտարը եղած է քո նախընտրանքը։ Այո, գիտարը եղել է իմ նախընտրելի գործիքը։ Ես հələ 10 տարեկանից սկսել եմ գիտար նվագել, ու գիտարը այնքան սերը շատ մեծ էր, որ դարել է իմ անբաժանելի մասնիկը։ Իմ ամենամոտ ընկերը, իմ ամենահարազատը, ասես կարելի ասել, որովհետեւ քանի որ դու վաստակում ես քո անապազոր հացը քո ընտանիքի համար, դառնում ես քո սիրելի առարկան, ասես ասեմ։ Բայց ոչ շնչավոր իհարկե։ Դարիներ առաջ մենա ոչ թե համերգա, մենա ցայնասկավարագոմը միշտ եղեկ ցերանսը, բայց այդ քեր չի շարունակեցիք։ Նախնդրանքը ինչու՞։ Ունեմ 3 սկավարագոմ, սկավարագներ Ամերիկայում էլ վաճառվում է։ Դե հիմա արդեն
ընդհանուր առմամբ սկավառակների էությունը ոնց որ ամբողջ աշխարհում ոնց որ դարավ երկրորդական բան, որովհետև ինտերնետը ինչքան զարգացավ, համակարգիչը, մարդիկ այդ բիզնեսը ավելի ցած իջավ ներքև։ Այդ թվային դարբերակը այսօր դիրավեդում է ամեն ինչին։ Ես վաղուց ցեզի միշտ տեսած եմ Ամերիկա, այսինքն համերգներում մասնակցած եք։ Քանի անգամ շատ եկած եք, այսինքն քանակի թիվը հաշիվարած եք։ Հաշիվարած եմ, հա, ես վերջերս 38 անգամ եկել եմ Ամերիկա։ Երբ էր առաջին տարի, որ եկա։ Առաջին 97 թվին եմ եկել, Թաթա Սիմոնյանի հետ համերգներ ենք եկել։ Եվ աշխարհի միս Երգենյանն է գշերջած, այսինքն իհարկե ես 4 անգամ Ավստրալիա, Եվրոպա մի 100 անգամ։ Մի խոսքով, այս վերջերս մոտավորապես հաշվեցին, որ օթաչուի 4 հատ մայլեջով ես արդեն ինքնաթիռ նստած եմ։ Ասենք իրենց թոշակի ժամանակը, որ գալիս է, ես 4 անգամ արդեն անցել եմ օթաչուի, հա։ Կարելի ասել ես մազերը տեղից է թափել այդ օթաչուների ստրեսների, օթանավերի ստրեսներից։ Սիրում ես օթանավի մեջ լինել կամ չես սիրում։ Չեմ սիրում, դա ամենածանր, ամենավատ անկյունն է իմ կյանքի, որովհետև ոնց որ քո կյանքիցը տավելորդ ժամ գնա ու այն ինչ որ դու կարող ես այդ ժամանակ ինչ որ մի բանով զբաղվել կամ համար կամ կոնտակտ։ Բայց հետաքրական է, չէ՞, որ երկրաքունթը ոչ ավ ժամանակ առաջ է գնում, եւ ոչ ավ ավելի շուտ է հերավորություններ ու ճանապարհորդությունը, ոչ ավ ավելի չես սիրում այդ ժամանակը, բայց անցյալի մարդիկ 4 ամիս, 3 ամիս նստում էին նավերի մեջ ժամանակին, հա, դե։ Հետո այդ գիշերցերեք փոխելը 38 անգամ, դա ամեն անգամ բնականաբար ստրես է երևի Հայաստան, Ամերիկա երկար է թռիչքը, շատ երկար է ու ծանրը։ Մի խոսքով կարծում եմ այդ մի քիչ արդեն հետին պլան կմղվի այդ իմ գնալ գալու այդ Ամերիկա Երևան, հիմա որ քանի որ բնակում եմ այստեղ։ Չնայած ես վերջերս շատ էլի հրավերներ են եղել Հայաստան գնալու, այսինքն Լոս Անջելեսից Հայաստան, Եվրոպա գնացել ենք, օրինակ մենք Արմենչիկի հետ Պարսկաստան գնացինք համերգների, Եվրոպա գնացինք, հետո Հայաստան կար համերգներ, մի խոսքով։ Հիմա որ անուններ ենք տալիս երաժիշներու, հադուկ երաժիշ երկիչ մգա, որ գսիրես իրեն հետ միշտ լինել։ Այսինքն, գիտեմ մարդիկ փորձում են, որ խտրականություն չդնեն, բայց ճշմարտությունը գումնա ճշմարտություն, մեկ հոգի մը ավելի շատ կսիրես ինձ աշխարհը։ Ստեփանը սիրելու բոլորը իմ ընկերներն են, բայց աշխատանքի մեջ, աշխատանքի մեջ ես չեմ ուզում տենց հիմա նորովհետև բոլորը իմ ընկերներն են, ես չեմ։ Հիմա նայում են ավիացի, որ գարոն որոն մի ավելի շատ ավելի վրա դնեմ, բոլորի ցավը տանեմ, բոլորին շատ սիրում եմ, հարգում եմ։ Ուղղակի կա նախընտրելի երաժշտություն, կա ոչ նախընտրելի երաժշտություն, որովհետև ավելի լավ հարց դրիր հիմա այստեղ, որն է Գարու Սարաֆյանի նախընտրելի երաժշտությունը։ Ես միանգամից ասեմ, որ ես աշխատում եմ բոլորի հետ, աշխատել եմ ու քանի որ դա իմ մասնագիտությունն է ու միշտ աշխատել եմ լավ կատարեմ, որակով կատարեմ իմ աշխատանքը, երևի դրա համար էլ մի քիչ անհամեստություն կլինի, որ աս Կարո Սարաֆյանի սենց մի փոքր սենց իմ անունը սենց մի քիչ առաջ գնաց երևի։ Բայց բնականաբար կան երաժշտություններ, երգեր, որ դու անում ես աշխատանք, բայց կա երգեր, որ դու ուղղակի դու մտնում ես երգերի մեջ ու քո հոգու խոսքը ես ասում, ու այդ ժամանակ ավելի լավ աստան։ Ցավոք սրտի մեր հայկական շոու բիզնեսը շատ է կեղտոտվել ես վերջերս, Ստեփան։ Մեջ հայկական այս ընթորնագությունները, ես միշտ կխոսեմ դրանից, մեջը որ մենք այսօր չենք ստեղծագործում, այլ մենք բարձրապես միջազգային դարբեր ճապանիշներով մի դեղ բարձրակուն դեղ հասած երաժշտությունը առնում ենք եւ ադիգա հայացնում ենք։ Դուք իբր երաժիշներ ընդհանուր առմամբ, խոսքը շաքարով կդրեմ, ընդհանուր առմամբ աշխարհի մասշտաբով երաժշտությունը որակային իմաստով ինքը մի քիչ անկում ապրում։ Այո, քանի որ համակարգիչները այսպես լեցուն, հետո DJ-ները, արդեն DJ-ները իրենց երաժիշտ են համարում եւ ստեղծագործում։ Հա, եւ ստեղծան իրականում մռանը, որ մենակ կնոպկային սեղմում։ Այո։
Բայց երաշտի գործը մի խոսքով էլի գսենց գնալով քչանում ասես, նոսրանում է երաշտը։ Քանի այսօր մասնակցություն գալիք չունի, որ երաշտությունը ստեղծես, ոչ թե կորձիկների բանը, այլ նույնիսկ ճաշակի արումով, ոյ մեկը կարող է քա եւ բումբա, բումբա, բումբա ասե, եւ եթե 5 հոգի հավանին այդ բումբա, բումբան արդեն աշխարհահռչակ կդառնա։ Ինչ որ եկեք նախքան որ մեր ծրագիրը արդեն ավելի խոր հարցումներու մեջ մտնանք, երաշտական հատվածը մտի գնենք, որ ժողովուրդն արդեն իմանա թե ով է Գարու Սարաֆյանը, ածկի ամիջ այսօր ծանոցումներ կլան, քանի ծրագիրը պետք է ծանոցում ունենա, որ մենք եթե վերադառնանք եւ գշարունակենք մեր այսօրվա հանդիպումը։ Սեներ, այժմ եկեք ունգընտրենք երաշտական հատված Գարու Սարաֆյանի քորձերից, որ մենք եթե ամենը գշարունակենք եւ աս գիտեք այսօր լավ բաների մասին ենք խոսում, եւ դուք խնդրեմ մի զանգարեք, թեգուզ որ հերախոսի համարը գա այստեր, մի զանգարեք։ Բացի եթե ծեր դրամով ուզում եք որ ես ժամփորդեմ, այն ժամանակ զանգահարեցեք, իսկ այժմ արև դրական ծանոցումներ։
Have you protected him? Have you protected her? Looks safe. Don't leave him hanging. Have you put real thought in his future? Have you protected your kid's future? Let's create a trust. Assign them a guardian to protect his future. Contact Dare Parsegian Law Group. We are here to help. Ենսինոյում գտնվող Terrace Restaurant and Lounge-ը միջին արևելյան ճաշարանների բազմությունից առանձնանում է լավագույն լիբանանյան խոհանոցով։ Ճաշարանի շքեղ բացօթյա սրահը անկրկնելի է բուրավետ հուկա վայելելու և միջին արևելյան ախորժալի խորտիկները ճաշակելու համար։ Ուրբաթ և շաբաթ կենթանի նվագախումբը, DJ-ն ու գեղեցկուհի պարուհիները ձեր ժամանցը կհամեմեն միջերկրական կրկոտ ռիթմերով։ Ճաշարանը բաց է շաբաթը 6-ով, ճաշին և ընթրիքին։ Անմահական ուտեստներ, անկրկնելի միջավայր։ Terrace Restaurant and Lounge. S&H Beauty Supply-ը ձեզ է առաջարկում բազմատեսակ գեղեցկության ապրանքներ ամենաէժան գներով։ Մազի extension-ներ, սկսած 59.99-ից, Սաթին մազիներ 4.99, Դա Վինչի մազիներ 7.99, Իգոր Աշվարսկով մազիներ 7.99, Luxury Green Light մազիներ 6.99, Herbatint մազիներ 12.99, L'Oreal մազիներ 3.99, Color Charm մազիներ 2.99. Այցելեք և կհամոզվեք։ Մենք սպասում ենք ձեզ։ Գլենդելում 1829 South Front Boulevard հասցեում իր դռներն է բացել 1001 Nights ռեստորանը։ Անմահական խորտիկներ, հուկայի ամենատարբեր բույրերի ընտրանի և իհարկե կենթանի երաժշտություն։ Անզուգական Rania Belly Dancer, միջազգային կատարումներ Լուվա Ռուժանի կողմից, հայկական և արաբական երգեր այլ ճանաչված հյուր երգիչ երգչուհիների կատարմամբ։ Ավելյալ տեղեկությունների համար զանգահարեք 818-552-1001։ Միջին արևելյան վայելքների հեքիաթային աշխարհ։ Անունը Շահբեջանյան, Շահբեջանյան կարատեից եմ խոսում։ Կարատեի աշխարհի չեմպիոն Շահբեջանյանի միակ դպրոցը, որ գտնվում է Գլենդելի Սենտրալ և Վինզոր փողոցների խաչմերուկում, հրավիրում է ձեր երեխաներին։ Հեռու պահեք նրանց բոլոր վտանգներից, ալկոհոլից, թմրանյութերից, վատ շրջապատից, կոփեք նրանց հոգիներն ու մարմինները և օգնեք նրանց իրականություն դարձնել երազանքները։ Բազմաթիվ աշխարհի չեմպիոն աշակերտներ ունեցող Շանթ Բոջանյանը սպասում է ձեր երեխաներին։ Զանգահարեք 818-583-0049։ Թեներ Փարելույսն է եթերում, իսկ ձեր հետ գզրուցի է Ստեպան Պարթամյան, ինչպես որ գիտեք, և իր հյուրն է այսօր Պարոն Գարո Սարաֆյանը, գիտարահար, հետաքրական է, արդյոք սիրահարված ես գիտարին հետը, թե կադարում ես, քանի որ նախընտրած գործիքը դե։ Ամեն դեպքում չեմ պատկերացնում առանց գիտարից։ Ուրեմն սիրահարված ես գիտարի։ Ցայնն է, հիմա օրինակյամ ճանցված ես իպր էլեկտրիկ գիտար նվակող, բայց սկսպունքները նույնն է, այսինքն գնվակես տասական ակուստիկան և ֆլամինգո և նայլոնից լարեր կա, ակուստիկ գիտար կա, որը շատ սիրուն է, ես այդենց շատ զապի վաներ ունեմ, արձանագրություններ ունեմ, դիվիդիներ, վաներ, բոլոր տեսակի գիտարները։ Իսկ եթե ուրիշ գործիք նախընտրես, հիմա այս չափահաս տարիքիդ, որ ասենք թե գիտարը դիրաբերդար ես և ուզես ուրիշ գործիք մնվակե, ինչ գործիք կյունալը։ Ամեն դեպքում գիտարը ուժը շատ մեծը չեմ կարում ասենք։ Այսենք լարա� 46 թվից, որ Հունաստանից ներգաղթել են Հայաստան, մեր տան, մեր բարեկամների քեֆերը, բոլորը մասամբ հունական երաժշտության տակ էր, ու դա շատ իմ ականջին, ես որ դեռ բարուրի մեջ է, այդ երաժշտությունը շատ սենց հարազատ ատվում, ու բուզուկի կարողանում եմ նվագեմ, ու շատ հնչունային ձայնագրություններ ունեմ, շատ երգիչների հետ բուզուկի։ Հիմա որ մեր հայրենիքն ես հաստատձեն, ամերիկյան միացյան նահանգները, պոլորվին նոր աշխար է, այս տարիքետ հետո պոլորվին նորություն է կեզի համար, բացի արվեստի միջավայրը, ուրդեղ նվակում ես, մարդիկ հրավիրում են կեզի և ճամփորդում ես, այս երկիչի գամար երկիչի հետ նվակում ես, ատքի անգախ ինչեր ես կադարում հոս։
Ճիշտ ասած, բացի երաժշտությունից ուրիշ ոչի բանով չեմ զբաղվում, Ստեփանը։ Ինձ միշտ ասում են, դե ասա, երաժշտությունը երկրորդական է, դու պետք է մի բան անես, թե չես կարա։ Եվ ադեր հարցումս։ Չես կարա ապրես, բայց եթե ես իմանամ, բացի երաժշտությունից ուրիշ բան պետք է անեմ, ես վաղը թիկետը կառեմ եւ գնամ Հայաստան, ոչ չեմ գա։ Բայց փառք ասո, ես մի այսօր մի բացի երաժշտությունից ուրիշ բան չեմ անում, մտքովս չի էլ անցնում, ճիշտ ասած, որ ուրիշ բան։ Նվակ։ Գիտեք, միշտ երաժշտի համար կարևոր է, որ մի դեր նվակի, իր սեփական հաջուքի ուրախությանը։ Ձրագիրներ բաներ անում եք տարբեր դեղեր, որ մարդիկ կարող են քանցի զինել։ Ձրագիրները շատ ենք անում, սթեջում ենք նվագում, Ռևո կաֆեում ենք նվագում։ Իմ աղջիկը երգում է, Սոնա Սարաֆյանը, խումբ ունեմ, Կարո Սարաֆյանի խումբն է։ Այո։ Հրավերներ ունենք էլի, այնպես փոքր պարտիների, դե հիմա առաջի հերթին դասավանդում եմ։ Դասավանդում։ Այսինքն նոր եմ սկսել։ Իմ նպատակը չկատարվեց Հայաստանում, քանի որ բախտի կամքով այտենց եկանք Հայաստան, ես ուզում եի Կարո Սարաֆյանի դպրոց բացեի Ստեփան Հայաստանում, դե ես մեր գալը սենց որ մեջտեղ ընկա, մենք որոշեցի անգեծ խոսակցության մեջը ցերկալը Հայաստանին հոս, օրինակ մենք միշտ հերուստա ծրակիներում մեջը գերզավորությամբ միշտ մարդիկ գբորան, գգորան ասեմ, հայրենիքն է, պետք է հայրենիք եւ տանք եւ այլն, եւ այս աթխաղը 20 տարի առաջ խաղացի եւ նույնիսկ 2011 թվականին Հայաստան ապրեց մեկ տարի, բայց անգերձորեն ցեր այստեղ քալու պատճառը ինչ էր։ Անգերձ ուզում եք լսեք, ես կասեմ, որ ես ուզեցա օրենքով երկրում ապրեմ։ Ես հոգնել էի, ճիշտ ասած, այդ անօրինականություններից ընդհանրապես մեր երկրում, օրենքը նրա համար է Հայաստանում, որ նա շրջանցես։ Օրենքը նրա համար է, որ խախտես, այդ ամոթ է, դու օրենք պահես։ Եթե միտեղ կարելի է մեքենան չկանի, մեր մոտ պետք է անպայման կանեն, որովհետև եթե մի երկու կոպեկ փող ունեն, իրանց համար թուրը կտրում են իրանց, հա, բայց այդտեղ այդ նույն մարդիկ գալիս են, եթե կարմիր գիծա գծած, ոչ մեկ չի կանում, ես տեսնում ախր։ Որ բոլորը ընթարկում են օրենքին, կարող է տակից ինչ որ չգիտեմ ինչ որ կա, մենք ոչ տեսնում ենք, ոչ էլ ուզում ենք իմանանք դրա մասին, այդ բայց այդ օրենքը օրենքը հա։ Այդտեղ դու տեսնում ես, որ դու օրենքով երկրում ես ապրում։ Վերջի հարցազրույց, որ մենք ընտանիքով գալիս էինք Ամերիկա, Հայաստանում դեսպանը հարցրեց, ինչու է գնում Միացյալ Նահանգներ, ես ասեցի ուզում օրենքով երկրում ապրեմ, էլ հարց չտվեց, միանգամից փեչատը խփեց։ Ասեցի, որ երազանքը դեր, որ Հայաստանի մեջ Կարո Սարաֆյան գիտարի դպրոցը կամ փոխանցես քու դաղանդը, քու այդ գիտած գիտությունը հաջորդ ցերունդին, կգարձես, որ ասեցի գրնաս իրականացնել այդ մեգա։ Կարծում եմ, որ կստացվի, ու շատ եմ փափագում, ու արդեն ժամանակն է, գիտես ինչ, Ստեփան, տարիքդ, որ դու տեսնում ես, արդեն ջահել չես, երիտասարդ չես, ուզում ես քո գիտելիքները փոխանցես երիտասարդ ծերնդին, որտեվ քանի նվակի մեջը քաղնիկներ կամ որ իրականչում մարդիկ ստեղծած է, նամանավանդ այս երկրում, երբ որ շոու բիզնեսը, աշխարհի ինտերթայնմենթը Ամերիկայում, Հոլիվուդում, Լոս Անջելեսում ու գիտարի գործիքը այդտեղ շատ ընդունված է, շատ, բացի հայերից իհարկե, ես եթե որտեղ մտնեմ հայկական ռեստորաններ, գիտար չկա։ Ոնց ձեր ոնց որ Հայաստանում էլ մի հատ դրամ մաշին, քանի որ թվային դարբերակով այդ ուղղված սինթեզատոր աճեր ծաղձը հայկական ասկային ժողովրդական կորզիկը այսօրվա երկահոնն է կամ դաշնամուրը կամ կիբորդի հասկացողությունն է։ Եթե մարդիկ կուզեն քեզի հետ գաբի մեջ մտնան, ինչպես կարող են գաբի մեջ մտնան, մանավանդ եթե իրենց երեխաները կուզեն, որ հաջախեն քո դարիներով փորձարությունը փոխանցես իրենց, ես կարող եմ հերոսի համարը թողել։ Խնդրեմ, ասացեք հիմա ժողովուրդը թող իմանա, ես գիմանամ, հետո ինձ զանգեն եք, իրենց կասեմ։ Դե կասեմ 747 250 39 16։ 747 250 39 16։ Եթե մարդիկ ուզենան իրենց երեխան գիտար գործիքով նվագեն, խնդրեմ համեցեք, վերջի վերջո գիտարը դա հոգու համար առաջ է երդում, որովհետև ես իմ կյանքում հիշում եմ, ասենք փոքր ստրեսների ժամանակ, նեղված ժամանակ, երբ որ գործիքը վերցնում ես ձեռդ, Ստեփան, միանգամից մոռանում ես քո այդ անհաջողակ այդ ժոպեների մասին,
դու թռում ես ամպերով, դու միանգամից ով կարող է գիտար նվագել, քանի տարեկանին կսկսի գիտար նվագել։ Գիտար կարելի է նվագել արդեն 6-7 տարեկանից։ Աչա, բզի։ Ու միչև արդեն ինձ նման 53 տարեկան մեկ։ Դու էլ կարաս հաստատ քո համար տունը երկելու համար գոնե էդի մինիմում կարող ես տունը երկես ու քեզ ակամփանեմենտ տանես էդի։ Եվ ասեմ հայերը աբուշ են։ Եվ նոր քանի որ 20 տարի են ինձ ավն եմ ասում, աբուշի մեկ է պետք ելած, հաջորդը գլա դերես գիտարի ընկերակցությամբ։ Եվ այս պարակային թե էլեկտրական գիտակը եւ թե ակուստիկ գիտակ գիտար հասկացությունն է, որ գտասավանդես երեխաներին գամբետքի տասականով սկսին եւ գիտար սովորելու համար ակուստիկ գիտարա պետք առաջի հերթին։ Հետո նոր արդեն էլեկտրական գիտարի համար արդեն երբ որ ժամանակը գա, երբ որ ինչ որ մի բաների հասնան, երբ որ տեսնեն նրանք աշխատանք ունեն միտեղ նվագելու, ու այս երկրում աշխատանք երաշտական բոլոր որակի մարդկանց համար կա, նամանվան գիտարիստների համար, այս սկսնյակից միջև ամենալավը, որ ովքեր էս երկրում են ապրում ու էս քաղաքում են ապրում, աշխատանք կա, մենակ ցանկանալ լինի, որովհետև գիտարը այս երկրի առաջի երաժշտական գործիքն է, rock and roll-ի ամենակարևոր գործիքն է, ջազային, իսկ ջազային դարբերակի մեջ նույնը ջազի մեջ գիտար, էլեկտրական գիտարը այսօր ամերիկան լավագույններից է, որ ունի այնց վարպետներ, որ մենք բոլորս էլ դրանով ենք սովորել, ես էլ իմ կյանքում բոլորին նայելով Փարքաստով այսօր կա, ասենք, ինտերնետ, YouTube, որ ում ես ուզում տեսնես, առաջ մենք երազում ենք ինչ որ խոսքի օրինակ Ջորջ Բենսոնին տենանք, նկարով տենանք, մի հատ նկար ունենանք, որ տենց իր, ասենք, որ սա է աշխարհահռչակ։ Աշխարհահռչակ մարդ։ Հիմա վիդեոն գնաստի դեր։ Հիմա կարող ես միացնել դու ինտերնետը եւ աշխարհի ամեն մեկի։ Երկրակունթի ամենահզոր գրթության օջախը այսօր այդ YouTube-ի ընկերությունն է, որ ինչ որ ուզես մեջ գնաս բացել։ Ես այսօր նախանձում եմ Ստեփանին երիտասարդներին, ովքեր այդպես հնարավորություն ունեն։ Մեր ժամանակով մենք մի հատ CD ենք ճարում, այդ պլաստինկա էր կոչվում, հա։ Այո։ Մի 10-15 հոգով հավաքվում էինք, լսում էինք, մի բան սովորում էինք, հանում էինք, ու այսօր այդ այնքան ինֆորմացիա կա երաշտական, որ ես նախանձում եմ, ես կուզենայի նորից ծնվել ու նորից սկսել։ Հետաքրքրական է, նորից ծնվել եւ նորից սկսեի, որ նորից հայ երաժիշտ լայի, նորից գիտար կնվագի, նորից գիտար կնվագի եւ նորից հայ երաժիշտ կլայի։ Անշուշտ հայ երաժիշտ կլինեի, բայց հիմա Ամերիկայի մեջ կան խոսակցություններ, երբ որ ես արդեն կարող եմ ամերիկացիների հետ մասնակցեմ։ Քու խրադը, քու ամիջական 3 զավակներ ու դասեցիր 2 աղջիկ 1 տղա ունես, եւ հիմա որ ասեցի, որ աղջիկը գերք է, խրադը իրենց երաժշտական ասպարեզի մեջ մի զավակներ դա երաժշտական գրթություն կամ տղաս կոնսերվատորիան ավարտել Հայաստանում, դաշնակահար է, ջազ կլասիկ, բայց հլա դեռ այդ գործով չի զբաղվում ստեղ։ Բայց ժամանակը գա։ Իսկ միս աղջիկը, փոքր աղջիկը, փոքր աղջիկս երկում է, մեր խմբում է երկում, իսկ իրանից մեծը դեռ հլա տած երաշտական, չէ, երաշտական չէ, չի այդ մեքադո մորը քաշեր է, հաստատ 10-ն այն է քաշ, պետք է մեկից մեկը, որտե մաման էլ երաշտության հետ կապ չի ունեցած, մամանը կապ չի ունեցած, այսօր Լոս Անջելեսի մեջ եւ որ հաջախագի սկսիս նվակել եւ վստահ եմ, որ Երևանի ունգնտրողի եւ Լոս Անջելեսի ունգնտրողի մոդեցումը դեպի երաժիշտ որ գնվակե դարբեր, այս կարճ ժամանակին, որ սկսած եք նվակելու, նկատի արած եք այդ մեկը ունկնդրի մեջ, ունկնդրի մեջ, որ ցեզի մտի գա, դե նույն հայերն են, նույն Հայաստանից կամ ասենք հայը ամենտեղ էլ հայա, այ համար աշխարհի ամենալավ ազգն է իմ համար, որովհետև ես իբր եղել եմ 150 երկրներում, շատ-շատ եմ շփվել տարբեր մարդկանց հետ, տարբեր ազգերի հետ, մեկը մեր հայի ամենավատն էլ չեմ փոխի ան մյուս ազգերի լավերի համացանչեմ քեզ հետ, այդ մեկ գերին համացանչեմ, քանի որ իրաբաշտորեն նայսն է հայի վադը արդեն վադի, ոչ մի առավելություն մի չի փերեփացի, բացասական դվյալ մի դավելցնի հայի վրա, բոլոր ազգերի մեջ էլ վատը կա Ստեփան, ես այդ հարցով, որովհետև
Մեր հայը փոքր ազգ է, միշտ երևում է, վատը միանգամից երևում է։ Բայց լավը, եթե վատը, վատը, եթե բայց լավը հաստատ աշխարհում չկա այդ լավից ոչ մի հատ։ Եղավ, աշխարհը նույն երկերտը մեր իմ առաջին գդակից, երկրակունտը հայերն են ստեղծած, բայց ափսոս որ հիմա արժեքը չեն գիտեն։ Սեներ պետք է արևտրական ծանոթներով անցնեմ, որ մա միջավեսիդ կշանակենք մեր այսօրվաս ընկերական գիտեք այդ միս դեսագի հաղորդավարները որ կան որ լուրջ կգնան եւ կխոսին ծուզի ասենց բաներ ես գիտեի որ դուք նվակողի անակ բանի չի այն դե նստածենք միակ մեկ դարբիճանի ես սուտ չեմ խմեր ադո համար սուտ չեմ հրասիրած իրեն իսկ այժմ արև դրական ծանոցումներ ներկայացնում են բոլորի կողմից սիրված Լոս Անջելեսի հայերի ամենասիրելի լոնդոնաբնակ երգիչ, երաժիշտ, երգիծաբան Քեվ Օրգյան մարտի 13-ին երեկոյան ժամը 7-ին Ալեքս Թատրոնում Travel Tech-ը ներկայացնե Cancun, Hawaii, Jamaica, Cabo, Puerto Vallarta, Costa Rica, Հարսանեգան, Ընդանեգան, Անհատական բդույտներ, ինչպես նաև Հայաստանի դոմսեր Crystal Cruise Italia Hunastanov Abrili 30-ին փոլոր սնունդը ներառյալ Սուրբ Զադիկ Երուսաղեմ Abrili 21-ին 4 տեղեր մնացած Եվրոպա Եվրոպա Հուլիսի 7-ին Լոնդոն Փարիզ Կան Իտալիա ինչպես նաև ունինք Սպանիա Հունաստան Հուլիսի 29-ին Նյու Յորք Վաշինգտոն եւ Նյու Յորք Կանադա Հուլիսի 28-ին Ալասկա Կրուզ Օգոստոս 27-ին Զանգեցեք Travel Tech-ին վստահեցեք միայն Travel Tech-ին Արեգակտային հեղափոխությունը այստեղ է։ Մարդիկ ամենուր ձերբազատվում են իրենց հոսանքի ամսավճարից օգտագործելով արևի էներգիան։ Solar Optimum ընկերությունը հարավային Կալիֆոռնիայում արեգակտային էներգիայի համակարգեր տեղադրող առաջատար ընկերությունն է, որի օգնությամբ դուք կնվազեցնեք կամ առհասարակ կազատվեք հոսանքի վճարումներից։ Մեր փորձառու մասնագետները հաշվարկում, նախագծում եւ տեղադրում են արևային համակարգեր ձեր անհատական կարիքներին համապատասխան։ Solar Optimum 818-745-1477 The Stage California Fusion Restaurant and Cafe Բարձրակարգ սպասարկում, հիանալի միջավայր, հոյակապ եւ հարմարավետ սրահ, թարմ եւ համադամ ուտեստներ, բացօթյա պատիո The Stage Fusion Restaurant Կենթանի երաշխության ներքո համտեսեք մեր հմուտ խոհարարների խոհարարական արվեստի հատընտիր նմուշները thestagecafe.com կայքում ծանոթացեք մեր գալիք միջոցառումների եւ համերգային ծրագրերի մասին։ Եվ այս սեսիոներ այսօրվա իմ ծրագիրը ընդգրկած եմ հյուր Գարո Սարաֆյանը, որ միասնապայել զրուցում ենք բարձրաբես Գարո Սարաֆյան մարտը, Գարո Սարաֆյան երաժիշտը եւ Գարո Սարաֆյան այսօրվա պայմաններով Ամերիկա հաստատված հայը։ Վստահ եմ, որ շատ մարդիկ քեզ ասեցին, «Թունա թողնում ես Հայաստան, գալիս ես Ամերիկա»։ Հիմա արդեն օրենքով հոսես, ամերիկացի դառնալու համար հաջորդ 3-4 տարիներ օրենքով արդեն ամերիկացի դառնաս։ Եվ ես միշտ ասկադայ գնեմ մարդկանց հետ, որ մենք մեզի հայաստանցի ենք կոչում կամ այլ ուրիշցի երու Բեյրուտցի, Սուրիացի եւ այլն։ Հիմա ամերիկացի գոչումը որ դու ստանաս միտ դարբերեք եզի, դարբերություն միտ փերեք ո գյանքիդ մեջ, եթե ով ես տուն։ Չէ, համոզված եմ, չէ, որովհետև ես միշտ պարզ եմ, ոնց որ կամ, այտենց ընդհանրապես մեկ փոքր ազգ լինելով, մենք Հայաստանում էլ բոլորս ասում են սևանցի, լեհինականցի։ Մենք սիրում ենք բաժանումները։ Աբարանցի, դրանք, այսինքն ինչ որ բաներ կա, հիմա էլ ստեղ նույն բանը Բերուցի։ Այո։
բայց բոլոր հայերը նույն հայերն են։ Բայց ո՞վ մի 20 տարից պիտի լա Բրբենքսի, Նորթ Հոլիվուդսի, Հոլիվուդսի եւ Պասադինացի։ Մենք սիրում ենք այդ բոլորը։ Բոլոր հայերի կյանքին վերան, բոլոր հայերը լավն են։ Աբակայի այս ամիջական ժամանակներուն համերգներու ցանցը գա, որ պիտի մասնակցես եւ ջամփորդես, նախ բացահայտենք որոշ երկիշներու նախորոք իրենց համերգներու թվականները։ Մենք ապրիլի 30-ին ունենք Մոսկվա համերգ Արմենչիկի հետ։ Իսկ միջև այդ, չէ, միջև այդ ոնց որ բան չունենք։ Սա ապրիլի վերջաբանության դիտ Մոսկվայի կան։ Ահա Մոսկվան։ Առաջ Երևանից, Երևանից Մոսկվա քանի ժամ էր։ 2.5 ժամ էր։ Հիմա գլոսից մինչև Մոսկվա 12, 12 ժամ։ Գյանքի դժվարություններն են ասում։ Ճակատագիրը։ Ճակատագիրը։ Լավ, Ստեփան, եւ քո օթաչուի մայլեջները բուրդի բարձրացնեմ։ Քիչ աչք խոսենք, որ զավակներուտ կթելացրես, որ երաժիշտ դառնան, կամ քիչ աչքացի, որ դղատ ավարտած է, բայց ինքն այդ կորձով չի սպառվում։ Ինչ է խրատը դիրեն այսօր, պետք է հետաբնդե իր կորձը, կամ ինչ որ գնեք, որ այսօրվա իր ավուստավ ավելու համար նրա վրա պետք է կենտրոնանա։ Դե հիմա ինքը դեռ կարողանում է իր գլուխը պահի, կարողանում է ապրվի, աշխատանք ունի։ Իդես իշ կյանքը միշտ չի, դա չի ստացվում, ոնց որ դու ես միշտ ուզում, քո նամալավատ քո զավակի մոտ կողմից կյանքը հենց է ստեղծում, որ միշտ փոխվում են մասնագիտությունները։ Երևանում ուրիշ ձև էր, իրանք Երևանում կոնսերվատորիան ավարտեց, տղեց, բայց աշխատանք չուներ։ Չէր կարողանում գտնել, որ գնում էր, ասում էր 20,000 դրամ աշխատավարձ։ Մենք էլ չենք կարողանում, եղբայր, գողանանք, չենք կարողանում խափենք մարդկանց այդ 20,000 դրամը։ Ինչ ոչինչ կա։ Ոչինչ։ Միշնակ աղջիկս աշխատում էր բանկում, 6 տարի սովորեց, Ստեփան։ Ստանում էր 90,000 դրամ, բանկում էր աշխատում, լավագույն բանկերից մեկում։ 90,000 դրամ, այդի մոտ 170, հա։ Ես ամեն օր իրան 3,000 դրամ տալիս եմ, որ ինքը գնա աշխատանքի ու գա։ Ինչ դուրս եկավ, ինքը 6 տարի սովորավ, տանջվավ, չարչարավ, որ ես իրան փոխտամ, ինքը գնա աշխատանքի ու գա։ Իմաստը ո՞րն է։ Սա հիմնական լավ ընկեր ունեմ, ասում էր Հայաստանը ծննդավայրն է, Ամերիկան սննդավայրն է։ Դե չեմ ուզում, մի քիչ չափից ավելի է այդ ասածը, բայց ամեն դեպքում մարդուն կյանքը մի անգամ է տրվում, մարդու ուզում ինքը պետք է որոշի որտեղ կարապրի։ Մենք էլի սիրում ենք մեր Հայաստանը, մեր ծննդավայրը միշտ էլ հոգով մենք ստեղ տուրիստ ենք, ես գիտեմ, որ շատ-շատերն էլ այտենց են, ես էլ եմ այտենց, բնականաբար միշտ ուրախ կլամ Հայաստան գնալու։ Այո, բայց հիմա որ հոս ես կարծեմ, որ պետք է սա լա կարևորակույնը, որ կարողանաս կադարյալ մարդ արարած աս երկրի մեջ ապրես։ Մեր հայերի մեծ ճշպախտությունը անիգա է, և իմ ծրակրիս 25 տարի է, 20 քանի տարիները, որ միշտ ասում եմ, եթե հայը կարողանա անցրադառնալ դրա անպանությամբ, որ ինքը Ամերիկայի մեջ կմնա Հայաստանը ստեղծել, պետքություն չունի Հայաստանին, բայց մենք սիրում ենք, որ մենք մեզի խրադենք, որ նա ամենաշիրակն է, մեր աստեղ սխալ է, բայց խորքի մեջ ասիգա շիրակն է, ադիգա սխալ է։ Ինչ որ, այդ քաղաքական հարցերին դուրս ելնենք, ինձի ծրակիներուս մեջ միշտ ինձի զանգարում են և ասում են, որ քանի որ ես միշտ խոսում եմ աղավաղված երաժշտության մասին, և մեր չագերդված զարգացած հայ ժողովուրդը գսե, որ երաժշտությունը ասկություն չի ճանաչի։ Եվ իմ բացատրությունը սանիգա է, որ երաժշտական չափանիշը, նոթաները, այդ 7 նոթաները, որ կան, ասկային ոյն մենք ինքնություն չունին, դո, ռե, մի, ֆա, սոլ, լա, սի, դո, ուր որա երթաս, նույն դո, ռե, մի, ֆա, սոլ, լա, սի, բայց ինչպես կոկովիգը տնես, նա գտարցնի ասկային։ Ես երաժշտական գրթություն չունեմ, մարդիկ ասում են, որ թուն չես հասկանալ, ավերորդ ես խոսում։ Հիմա դուք երաժշտական գրթություն ունեք, հարկված մարդ եք, և արդեն կադարյալ երաժիշտ եք, արդյոք սխալ եմ կամ շիտակ եմ ես։ Ես մի քիչ հեռվից կուզենամ գամ, առաջերտին մենք որ Հայաստանում ապրել ենք միշտ հարևանությամբ, մուսուլմանական, չեմ ուզում, հիմա գիտեք էտ, Պարսկաստան, Թուրքիա, Հառաբներ, միշտ մոտիկ է եղել էտ, առևտուր անելուց բոլորը միշտ իրանց երաժշտությունը բերել են, բայց ես վերջերս ես տենդենսը նկատում եմ, որ մեր հայերի մեջ դեպի թուրքա, ադրբեջանական կողմնա գնում։
Արևելյան չափանիշները։ Հա, արևելյան չափանիշները ու մեր հայկական էստրադան լրի ոչնչացել է։ Կամ նույնիսկ հայկական մեղեթիները, հայկական խաղիկներ կան, որ այդ արևելյան չափանիշները շատ ավելի քերեցիկ են, բայց չեն գնում այդ։ Ստեփան, ռեստորաններ կա Հայաստանում, մտնում ես ու տեսնում ես մարդիկ երկելու փոխարեն ողնում են, մողան են երկում, նամազ են անում, չի արդեն ասում ես մեկ-մեկ մտածում ես այն արդյոք ասում ես մենք կարողա թուրք ենք, մենք հայ, մեզ հայ են ասում։ Ու փախնում ես այդ ռեստորաններից։ Ցավոք սրտի դաժե մեկ-մեկ եղել է այտենց առիթներ, որ դու գործի բերումով շփվում ես իրանց հետ։ Ու զզվում ես դու այդ ամենիչից ու ուրեմն երաշխությունը ինքը ասկություն ունի։ Ունի, իհարկե ունի, բայց մենք ունեցել ենք Արամ Խաչատրյան, մենք ունենք Կոմիտաս, ունենք Թշպարտապալ, ես միշտ կարող եմ անում, ինչ մարդկանց մատուցես, ենի կգնա։ Այո։ TV-ներով։ Մենք օրինակ համար նույնիսկ Հայաստանի Պետական Երաշտանոցը Կոմիտասի անվան անունը կգրե, բայց երբեք Կոմիտասի սկսպունքները, որ հայկական չափանիշի ինչ երաշխիչան, ոյ մեկը չոք տակվորձ է։ Ինչ որ, սենել աժմ եգեք նորեն տիդենք Կարո Սարավյանի գիտարի գադարմամբ, տարբեր համերկներից հատվածներ, տարբեր մարդկանց հետ նվակած, որ բարձրապես կաղապար ունակ, որ ով է Կարո Սարավյանը, որ մենք եկ վերադառնանք և գշանակենք մեր այսօրվա ձրակրի, այս նայցեք առակ անցավ ժամանակը, քանի որ հաջելի էր, իսկ աժմ երաշտական հատված, որ մենք եկ արևդրական ծանոցումն էր։ Հիմա ուզում ներկայացնեմ մեր ընկերներին Կարո Սարավյան։
Բոլարցը ներկայացնում է բոլորի կողմից սիրված Լոս Անջելեսի հայերի ամենասիրելի լոնդոնաբնակ երգիչ, երաժիշտ, երգիծաբան Քեվ Օրգյան, մարտի 13-ին, երեկոյան ժամը 7-ին, Ալեքս Թատրոնում։ Հայը բոլոր ժամանակներում սրբություն է համարել սեղանի հացը։ Սուրբ է հացը մեր սեղանի։ Ավանդական լավաշ։ Փայտե կրակով թոնրի մեջ պատրաստված հայկական լավաշը տարբերվում է շուկայի բոլոր լավաշներից։ Մեր մամիկների սուրբ ձեռքերով պատրաստված լավաշի հնագույն ավանդույթները վերադառնում են բնական համու հոտով։ Ավանդական լավաշը նորություն է մեր շուկայում։ Ահա մեր հանապազորիա հացը իր բնական հարստությամբ։ Փնտրեք թոնրի մեջ պատրաստված ավանդական լավաշը հայկական բոլոր խանութներում։ Ժիշկ Չոբանյանը հանդիսանում է մոտ 30 տարվա փորձառության ստացիկ եւ վերակնողական պլաստիկ վիրաբուժության տարածաշրջանի լավագույններից մեկը։ Բարձր որակավորում ստացած աշխատակազմը կօգնի ձեզ իրականացնել պլաստիկ վիրաբուժական միջամտություն, ինչպիսիք են. քիթ կոկորդի, կրծքի վիրահատություն, էսլիթ, լիպոսակցիա, ներարկային, ինչպես նաեւ մաշկի խնամք, նորագույն տեխնոլոգիաներով։ Լավագույն պլաստիկ վիրաբուժության արդյունք ստանալու համար զանգահարեք 818-240-1820. Բարև ձեզ, սիրելի Լոս Անջելեսի հայեր։ Բայլուս, այս էսօր ինչեր ենք անելու։ Տաքսի։ Ինձ դու Վիգեն Արկադիևիչը չեք։ Իմ կյանքն է սենց հասավորվել։ Ահասիկ։ Դուրս արի մեքենայից։ Առաջին անգամ Մկրտիչ Արսումանյանի փախիր կամ ամուսնացիր կատակերպության պրեզենտացիան Լոս Անջելեսում։ MGM 5 Star Cinema-ի լավ ու բարի կատակերպություն, անկրկնելի հումոր, մի խոսքով գնացինք։ Դրանք արդեն թիրվից հասան։ Եվ այսպես մարտի 16 5 Stars փախիր կամ ամուսնացիր։ Շտապեք, տոմսերը սահմանափակեն։ Գալիս։ Սիրված երգիչ Արաբոյ Սպիրյանի առաջին մենահամերգը տեղի կունենա Լոս Անջելեսում։ Մայիսի 1-ին Nokia Club-ում ժողովրդական հայրենասիրական երգերի երիտասարդ կատարողը ամերիկահայ հանդիսատեսին կներկայացնի սիրված եւ նոր երգեր։ Նաեւ առաջին անգամ հանդես կգա երաժշտական նոր ոճում։ Համերգի կազմակերպիչ Mod Events ընկերությունը խոստանում է բազմաթիվ հաճելի պահեր։ Շտապեք պատվիրել Թոմսեր զանգահարելով 818-983-5051 հեռախոսահամարով։ Սենյակ Ագանադես Եղակարո Սարաֆյանի մասնակցությամբ Թաթայի, Արմենջիգի եւ Արմանի այդ համերգների ընթացքին, որ ամենափնդրված գիտարահար Գարո Սարաֆյանն էր իր մենագադարումներով։ Գարո, այսօր քորձիկը կարող է ամեն ինչ կատարել։ Եվ ինչպես որ տեսանք, արևելյան չափանիշներ, արևմտյան չափանիշներ, հայկական չափանիշներ, եւ օրեոր գտեսնենք, որ մեր հայկական երաժշտությունը նորեն սկսած է դեպի արևելք երթալ։ Այսինքն, ես միշտ ասում եմ, Սայաթ Նովայի երաժշտությունը շատ լավ է, բայց հայկական չէ եւ մարդիկ վիճում են իմ հետս։ Այսօրվա մեր ժողովրդական երաժշտությունը, անցյալին այդպեսին էր, աշխարհական քուսանական արվեստը լրիվ արևելյան արվեստ մներ։ Երկրակունտը գահարաշ թիմը, մենք մեզի գահամարենք բավականի զարգացած ժողովուրդ, բայց գտեսնենք, որ երաժշտական ասպարեզը նորեն երթա դեպի արևելք։ Ինչու է պատճառը։ Երևի մեղր է կսած այդ երաշտությանը։ Դե, էդի արդեն դարերից է գալիս, Ստեփան, ես էլի եմ ասում, որ դարերից եկած մենք կողքի հարևաններով ապրել ենք։ Հիմա ես Հայաստանում որտեղ որ ապրում եմ, իմ հարևանները, որ միշտ լսեն արևելյան երաշտություն, պատուհանը բաց եղավ, իմ ականջը կկպնի, հետո կամաց-կամաց ես կսիրեմ։ Իմ երեխան կլսի, արդեն կնթորինակի եւ դրա համար պետք է ինչ որ մի հատ ուրիշ ձեւի բաներ պետք, որ մեր հայկական էստրադան մաքուր հայկականությունը մնար։ Բայց արդեն իսկ հոմա
չգիտեմ, ասեմ, ուշա ուշ։ Եթե այտեն եգամուտի հասկացողության, այսօր Թրամփ ծախսողը ընդհանրապես արևելյան ջաշակի մարդ ունի։ Հա, ավելի շուտ հա, ճիշտ է ասում։ Եվ Ադրբեջանը, թե եւ ցերես այսիկ 600 տարի Օսմանցիները, ատկերաջ բարսիկները, սրանք ամիջական վերջին 1000 տարվա չափանիշով ասենք, 1000 տարի չէ, բայց արևելքի մարդիկն են, որ մեզի իշխած են։ Ատկերաջ շատ քիչ ժամանակով Բիզանտացիները եւ այլն եւ այլն, ուրեմն աս վերջերս այս արևելքի սերը եւ զարմանալի օրեն հայկական ժողովրդական երաշխություն, որ ասենք աշուհական արվեստը, ինքը արդեն անունը արաբական է, Աշեք Սիրահարի արվեստն է։ Գգարձես, որ օրը պիտի գա, որ մենք պիտի անցրադառնանք մեր սխալներուն, եթե սխալ կհամարենք, կամ պիտի ասենք, որ սա ենք մենք եւ այսպես պիտի փոխվի հայի երաշխական ինքնությունը, պիտի փոխվի դեպի արևելք երթա։ Դե գոնե, չէ, ես չեմ ասում, որ տենց փոխվի, գոնե ինչ որ չափով մաքրվի։ Հհհ։ Որովհետև այսօր ցուցադրական տեղը դա ռեստորաններն է Հայաստանում, չէ՞։ Այո։ Անհնարին է մտնել, ընդեն ասել, իմ համար ես չեմ պատկերացնում, որ ընդք կարելի է մտնել ու հաճույք ստանալ ինչ որ ռեստորաններից կամ երաշխությունից մանալ։ Ուրեմն այսօր դեռ հեղափոխությունը պետք է մեր երաշխության մեջ։ Եվ այդ հերա համ դեպքում հույս ունենanak, որ մի բան լավ կփոխվի։ Իմ գարձիկս այդպեսին է, որ հեղափոխությունը գլա եւ որ օդար ասկի գադարողը հայկական խաղիկներ առնե եւ դարձնե միջազգային չափանիշով երաշխություն, այդ ժամանակ յերականչուր հայգսի, բայց սա մերն է, թեգուզ արևելյան երաշխության մեջ չկա այդ խաղիկները, գսի սա մերն է եւ մենք կփոխվենք։ Գարձիմ, քանի որ մենք օդարամոժ ժողովուրդ ենք, ընդհանուր առմամբ հա։ Կարելի է այսօր ասել, որ հայկական ժողովրդական երաշտական գործիքները, դաշնամուրը, ճուտակը, գիտարը, սրանք հայկական ժողովրդական գործիքներ են այսօր։ Չէ, իհարկե, դե գիտեք ոնց, նայած ոնց դու տիրապետես, ոնց նվագես, դաշնամուրի վրա էլ կարելի է նվագել։ Այո։ Թուրքական երաշտություն, կարելի է նվագել հայկական երաշտություն։ Բայց նայած ոնց մատուցես դու։ Բայց այսօր մեր հայկական երաժիշտներու մեծ մասնությունը դաշնամուր են նվագում, ուրեմն հայկական ժողովրդական գործիքների մեջ։ Քանի ես միշտ բայկարում եմ, եւ որ մարդիկ ասեն հայկական ժողովրդական գործիքներ, Քամանչան, Կանունը, Դհոլը, սրանք երբեք հայկական ժողովրդական գործիք պետք չէ գործվին, այլ Կովկասյան Լեռնաշխարի ժողովուրդների գործիքներ պետք է։ Վիճելի է դրանք, որ ասես հայկական են թե չէ, վիճելի բան է շատ։ Շատ վիճելի չէ, քանի փաստերը կան։ Այսինքն Քամանչան, Թարը, սրանք հայկական չեն, Կանունը հայկական չէ, Ուդը հայկական չէ, Դհոլը հայկական չէ։ Հետաքրական է, եթե ուսումնասիրությունը կատարվի, փողային գործիքները, դուդուգը, շվին, բլուլը շատ ավելի հայկական ձագում ունի, քան թե դուդուգը, բայց այդ փողային գործիքները, քանի եթե ու ավելի խորին եւ դաս կեսես, որ միան թե գոգորտն է հայկական ժողովրդական գործիքը, մենք շատ քեղեցիկ ակապելլա երգած ենք եւ հետո է որ գործիքները ավելացած են։ Իհարկե մի օր քեզ նորից կհրավիրեմ, որ ավելի մանրամասն այս նյութի մասին երթանք։ Մեծ ուրախությամբ։ Սեներ, այսը գուզեմ ցեզի հիշեցնել, որ այսօր մենք միասին ենք Կարո Սարաֆյանի հետ եւ խոսենք իր ստեղծագործությունների մասին եւ իր գադարմա մասին եւ մանամանդ որ ցեզի փաթայդեցավ, ասել որ ինքը արդեն Ամերիկա գաբրի եւ ցեր զավակները եթե գսիրեն գիտարի այդ լարային գործիքի քաղաքնիկները դիրեն, կարող են թիմեն իրեն եւ նա դառնա իրենց ուսուցիչը, վերջերջո երկար ժամանակվա փորձառությունը ունի։ Հերախոսը համարը կարող, մեկ անգամ եւս 747 այո 250 39 16 եւ ասես սեներ այսօրվա ձեռակիրը ասավ իրադին, գիտեմ ձեզ մի շատերը իմ խոսքերս չի սիրեցիք, բայց կարևոր այն է, որ երկու անհատներ կողքով եցանք եւ խոսեցինք մեր ասկի, մեր մշակույթի մասին։ Հիշեցեք, այդ ասկը, որ նոր մշակույթ չգտնար ստեղծել, չի կարող կոյադևել։ Այսինքն, մենք այսօր ընդունակող ասկ ենք դարձել եւ դժվար է, որ մենք կոյադևենք։ Գիտ վիճապանիկ, մի զանգարեք հիմա, քանի որ այս մեկը ուղի եթեր չէ։ Հասկացողներին միլիոնավոր բարի լույսեր, իսկ չի հասկացողին, քանի որ ինչպես Բարոն Գարոնը ասավ, Վատ հայա լինի թող լավ հայ գլինի, իմ գոմես իրեն բարի լույս։ The Stage California Fusion Restaurant and Cafe. Բարձրակարգ սպասարկում, հիանալի միջավայր, հոյակապ եւ հարմարավետ սրահ, թարմ եւ համադամ ուտեսներ, բացօթյա պատիո,
The Stage Fusion Restaurant. Կենթանի երաշխության ներքո համտեսեք մեր համուտ խոհարարների խոհարարական արվեստի հատընտիր նմուշները. TheStageCafe.com կայքում ծանոթացեք մեր գալիք միջոցառումների և համերգային ծրագրերի մասին. Աբուշի մեգը պիտի լաս, եթե չհասկնաս, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները հայկական է. Փարի Լուիս.